Esi soğuna, esi gözmüncükna, esi tırtıncukna. İnç kanaçı Artsakhum gtselim enetnü kanaçilerin stegh kaçarımum. İm drin piç sa beralım im het. Menak es vel beralım. Geri kam tesarek. Հասիմ հատե ձևի շատ փիս վիճակը մը քլեմ ին նամ է սով ին նամ է թահիջ ձևի ուտրանի ցետով էլ բդուրուկ հասե էս քանը քինյամ հիմնադրամա ասմա քինյամ սոցապը քինյամ սոցապը կյամա թաքինի հիմնադրամա ասում ծզոտը ֆուտբոլնի թոփչկ է ստող էնյա կա մու գյդումը վերին ասկալադների մը կա տվոցը ասմա կա վիճ ու բարձի վելա կռվից հետո վեր արդեն Ես քանը ստացվալա վեր դուսը գեկա դրանից հետո մտալը սաղ կուտուր հատալ ու տա սաղն ընտսալ այն հալալրի ուժը ծած այն լա լոխը տսնա ես վեր կուտուր հատալն լոխը նահաշն տովա վեր սկլա դոմը ինչի իր իլել Շկոլա եկել տուն ուզել եք հաց ուտել դում փոց եկել գնացել եք պատվաս հաճիկի մակապատիզի պատվավը Մը ռածը կլյան թաղող չինել, չորրորդ օրեն ես խոխան է ծնվալ ամսի 20-ին ուզեի։ Ես դե լացմինում դմի տղայլուն է խոխայացում ասմա մայրիկ լես մերին ասմա ես խոխան խերա խոխայ ուրան հորու պիրիլանա տոլ հսցնա Պատկերացու երկու ծնուն մինորումը մոզիլալա հաշեման իմ խոխած նորից ծնվալալի Նույն պենյում, ծնվալում ծնվալչում, կրով, դանոտ հատվախի մի, չէ, Ես քինել չում, ես էլ խոհը կստանել չում քցինը։ Վեճնի հանա գոյատի ու գին աշխատում ու նստալ չը։ Սպասում չկասի երկու կապիկ տան ու քենիկ մեր գործը օդի մը քրացին ու զբաղված ենիկ նստում չի։